Հորիզոնի գլխավոր թողարկումն է, բարև ձեզ։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը ընդունել է Հայաստանում ՄԱԿ-ի Գրասենյակի մշտական համակարգող ՄԱԿ-ի անվտանգության հարցերով պատասխանատուին։ Հանդիպան ընթացքում քննարկվել են ՄԱԿ-ի կայուն զարգացման ծրագրի, կանաչ էներգետիկայի, տնտեսության, գյուղատնտեսության, մարդկային կապիտալի զարգացման և այլ ոլորտներում փոխգործակցության ընդլայնման վերաբերյալ հարցեր։ Հանրապետության նախագահը իր խոսքում բարձր է գնահատել ՄԱԿ-ի կողմից կյանքի կոչված սոցիալական տարբեր ծրագրերը, այդ թվում Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածներին ցուցաբերվող մարդասիրական աջակցությունը։ Շնորհավորում եմ ձեզ, միավորված ազգերի կազմակերպության մշտական համակարգողի պատվավոր պաշտոնը ստանձնելու կապակցությամբ։ Մաղթում նաև ձեզ հաջողություններ ձեր բոլոր նախաձեռնություններում։ Իրականում միավորված ազգերի կազմակերպությունը Հայաստանի անկախ հանրապետության համար յուրահատուկ դեր է ունեցել։ Եվ մենք սերտ համագործակցել ենք ՄԱԿ-ի հետ, և կարող եմ վստահեցնել, որ իրոք իր դերը, նշանակությունը ՄԱԿ-ի Հայաստանի անկախ պետականության կայացման գործում շատ մեծ է։ Անվտանգության խորհրդի քարտուղարը ընդունել է Միացյալ Նահանգների կենտրոնական հետախուզական գործակալության ղեկավարի տեղակալ Դեյվիդ Քոհենի գլխավորած պատվիրակությանը։ Հանդիպանը քննարկվել են Հայաստան-Միացյալ Նահանգներ երկկողմ համագործակցությանը նաև տարածաշրջանային անվտանգությանն առնչվող հարցեր։ Ուկրաինական կողմի նախաձեռնությամբ տեղի է ունեցել զրույց տեսակոնֆերանսի ձևաչափով Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի և Ուկրաինայի Գերագույն Ռադայի նախագահ Ռուսլան Ստեֆանչուկի միջև։ Զրուցակիցները քննարկել են անվտանգային իրավիճակը Հարավային Կովկասում և Ուկրաինայում, Հայաստան-Ուկրաինա միջխորհրդարանական կապերի ընդլայնման հնարավորությունները, նաև փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը ուշադիր հետևում է Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացին, այս մասին հայտարել է կառույցի մամուլի ծառայությունը, ազերթաճ գործակալության հարցմանն ի պատասխան։ Գլխավոր քարտուղարը ողջունել է ապրիլի 19-ին սահմանների սահմանազատման հարցով ձեռք բերված համաձայնությունը։ Նա կողմերին կոչ է արել շարունակել այդ գործընթացը սահմանի մնացած հատվածներում և լուծել բոլոր չլուծված երկկողմ հարցերը հարաբերությունների լիարժեք կարգավորման հասնելու համար։ Ուսադրող է, որ Ադրբեջանը և Հայաստանը ներկայումը շարունակում են աշխատել խաղաղ համաձայնագրիությամբ, նշվում է հաղորդագրության մեջ։ Գլխավոր քարտուղարը նաև հույս է հայտնել, որ մայիսի 10-ից 11-ը Ալմատիում տեղի ունեցած արտաքին գործերի նախարարների հանդիպմանը կհաջորդի հետագա կառուցողական փոխգործակցությունը մնացած տարաձայնությունները լուծելու համար։ Հայաստանի և Ադրբեջանի միջև Տավուշի մարզի և Ղազախի շրջանի հատվածում սահմանազատման գործընթացը կարելի է ասել ավարտին է հասցվել։ Այս մասին լրագրողների հետ զրույցում ասել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, նշելով, որ սահմանազատման գործընթացը Տավուշի հատվածից սկսելով ստեղծել են հենման կետ։ Բնական է, անհնար է, որ որևիցե երկրում, որևիցե իշխանություն, այդ թվում նաև մենք 100%-անոց բան ունենա աջակցություն և 100%-անոց ընկալում ամեն ինչի, և մենք դրանից ենթադրություն ենք անում, որ մեր աշխատանքը էլ ավելի պետք է ուժեղացնենք և մարդկանց հասցնենք այն ամենը, ինչ որ կատարվում է, և ինչ ենք մենք կարծում մեր կարծիքը, ստեղ կարծիքների բախում է, և ես որևիցի աննորմալ արտարոց բան չեմ տեսնում։ Իհարկե բոլոր երկրներն պետք է լինեն ընդդիմություններ, բոլոր երկրները ընդդիմությունը պետք է իր օրակարգը լինի, առաջարկի այդ օրակարգը հանրության, հանրության մի մասը պետք է սատարի։ Չէ՞ որ չեն կարա, չէ՞ դահլիճում, ասենք 100 հոգին էլ լինի քաղաքացիական պայմանագրից, կան չէ՞ այլ խմբակցություններ, որոնք ունեն իրենց սատարողները։ Այդ է տեղի ունենում նույնը, և դա նորմալ ժողովրդավարական process է։ Արդյոք Սրբազանը ասել է, որ որտեղ կանգնում է, կանգնած է հայ զինվորը, դա Հայաստանի սահմանը, և նկատում է 93-ի հրադարանը։ Այս սահմանը, որը որ մենք քննարկում ենք, ինչ ենք մենք ընտրել, ինչ-որ տարեթվի քարտեզ, ենք ընդհանրապես տարեթվերի մասին խոսում, այլ ոչ թե ինչ-որ վերացական քարտեզ վերցնում, որովհետև դրանց տակ կան իրավական հիմքեր, իրավական հիմք, որը որ նաև Ադրբեջանի կողմից է հաստատված, ոչ միայն հայկական կողմից, և հակառակը, որը որ հայկական կողմից հաստատված է, դա է Հայաստանի Հանրապետության սահմանը։ Հայաստանի Հանրապետության սահմանը այն սահմանն է, որով Հայաստանի Հանրապետությունը անկախացել է։ Այդտեղ վերադառնում ենք Ալմատայի հռչակագրին, որտեղ որ նշված է, որ Հայաստանի Հանրապետությունը և մնացած այն հանրապետությունը, որոնք ստորագրել են այդ փաստաթուղթը, այդ թվում նաև Ադրբեջանը, իրենց վարչական սահմաններով դառնում են, լավ, վարձվաշենը,
Հենց հարցը կասեք, ուրեմն եթե ադրբեջանցի զինվորներ կանգնած, ուրեմն ինչա՞ կային, որը իրավիճակի սկզբունք է փոխվելու սահմանազատման գործընթացում, այսինքն Ալիևը ասելու է, որ այս հատվածում օրինակ Տավուշ Ղազախում է սկզբունքով արեցին, մյուսը էլ է սկզբունքով չեմ ուզելու իշխանությունը ինչ չկա, չկա տենց խոսակցություն, կա հետեւյալը, կա որ այս կտորը, ինչպես ես նշեցի, մենք հիմքեր այսպես ասած դրեցինք, հա, ինչի հիմա վրա, ինչ որ սկզբունքներ ձեռք բերեցինք, որը որ երկ կողմանի ընդունելի է, եւ այդ սկզբունքների հիմա վրա մենք արեցինք սահմանազատում, որը լավ օրինակ է, որը կրկնում եմ աշխարի բոլոր երկրների կողմից ողջունվեց։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը Վիեննայում միջուկային անվտանգությանը նվիրված կոնֆերանսի շրջանակներում հանդիպել է միջուկային էներգիայի միջազգային կազմակերպության գլխավոր տնօրեն Ռաֆայել Գրոսիի հետ։ ՄԱԳԱՏԵ-ի ղեկավարը հանդիպումից հետո Մեծամորի ատոմակայանի շահագործման ժամկետի երկարացման վերաբերյալ կարևոր հայտարարությամբ է հանդես եկել։ Թեման հետևել է Արտյոմ Երկանյանը, Արտյոմ, ինչ որ բան փոխվել է նրա դիրքորոշման մեջ։ Վարդգործ նախարարության մամլո հաղորդագրության մեջ ասվում է, որ Արարատ Միրզոյանը Ռաֆայել Գրոսի հետ քննարկել է Հայաստանում միջուզգային էներգիային նվիրված տարբեր նախագծեր եւ առաջին հերթին Մեծամորի ատոմակայանի մեջբերում եմ հետագա անվտանգ եւ վստահելի շահագործման վերաբերող հարցեր, հաշվի առնելով ՄԱԳԱՏԵ-ի խորհուրդները եւ ընդունված բոլոր միջազգային նորմերը։ Հիշեցնեմ, որոշում էր կայացվել Մեծամորի ատոմակայանի շահագործման ժամկետը մինչև 36 թվականը երկարացնելու մասին, իսկ 36 թվականից հետո ենթադրվում է, որ արդեն կգործի նոր էներգաբլոկը, որի կառուցումը պետք է սկսվի արդեն շատ շուտով։ Եվ այդ կապակցությամբ կարևոր է ՄԱԳԱՏԵ-ի մոտեցումը, որի վերաբերյալ տարբեր մեկնաբանություններ են հնչում տեղին եւ անտեղին։ Եվ այս հանդիպումից հետո Ռաֆայել Գրոսին կարևոր մեկնաբանություն արեց գրառում կատարելով X միկրոբլոգում, մեջբերեմ նրա խոսքերը։ Արդյունավետ հանդիպում ունեցա Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանի հետ։ ՄԱԳԱՏԵ-ն աջակցում է Հայաստանի միջուկային ծրագրին, գրել է ՄԱԳԱՏԵ-ի ղեկավարը։ Այսպիսով վերջակետ դնելով այն հարցում, թե արդյոք ՄԱԳԱՏԵ-ն կարող է ինչ-որ հարցեր կամ դժգոհություն ունենալ Մեծամորի ատոմակայանի ժամկետի շահագործման ժամկետը երկարացնելու կամ նոր էներգաբլոկ կառուցելու հետ կապված։ Եվ նաև կարևոր է, որ այս հայտարարությունը հետևում է ապրիլի 5-ին Բրյուսելում Հայաստանի վարչապետի եւ ԱՄՆ պետ քարտուղար Էնթոնի Բլինքենի ու Եվրամիության Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայեն հետ հանդիպմանը, որի ընթացքում ըստ որոշ տեղեկությունների արևմտյան գործընկերները հստակ խոստումներ են տվել Հայաստանում նոր էներգաբլոկ կառուցելու հարցում կոնկրետ առարկայական աջակցության վերաբերյալ։ Այսպիսով ՄԱԳԱՏԵ-ն անուղղակիորեն հաստատում է, կամ միգուցե նաև ուղղակի հաստատում է, որ այստեղ ևս չի տեսնում ոչ մի խնդիր։ Արդյոք Բաքուն եւ Անկարան երկար ժամանակ փորձում են ջանքեր գործադրել ապացուցելու, որ Մեծամորի ատոմակայանը վտանգ է ներկայացնում։ Ինչ արդյունք են տվել այդ ջանքերը։ Դե պարզ է, որ նպատակը խաթարելն է մեր էներգետիկան վտանգությանը, իսկ ՄԱԳԱՏԵ-ն առիթ չի տալիս իրեն ներքաշելու այս արհեստական բանավեճի մեջ, չնայած դրան Բաքվում եւ Անկարայում շարունակում են այս քարոշչական արշավը։ Ընդամենը 1 ամիս առաջ ադրբեջանական ոչ կառավարական կազմակերպությունները դիմել էին Բրյուսելում կայացած էներգետիկային նվիրված սամիտին, մինչ այդ ադրբեջանի օմբուդսմեն Սաբինա Ալիևան դիմել էր միջազգային հանրությանը, մինչ այդ Թուրքիայի խորհրդարաններ դիմել ՄԱԳԱՏԵ-ին, պահանջը նույնն է, ուրեմն արգելել նոր էներգոբլոկի կառուցումը եւ թույլ չտալ, որ երկարացվի ատոմակայանի շահագործման ժամկետը։ Ինքը Ռաֆայել Գրոսին աշնանը անձամբ հնարավորություն ունեցավ Մեծամորում համոզվելու, որ ոչ մի խնդիր այնտեղ չկա, որը կարող էր խոչընդոտել երկարացմանը, շահագործման, եւ շատ հստակ այդ մասին արտահայտվել է դեկտեմբերին տված հարցազրույցում։ Դրան շատ հստակ հարց էին տվել. Արդյոք ՄԱԳԱՏԵ-ն ինչ որ քայլեր մտադիր է ձեռնարկել ատոմակայանը փակելու համար, եւ պատասխանը ու կարծում եմ շատ հստակ է. Ոչ, ոչ մի դեպքում ոչ։ Հայաստանի ատոմակայանը
կարող է շարունակել իր աշխատանքը։ Այսպիսով հաստատվում է, որ միակ վտանգը, որը կարող է լինել տեսականորեն ատոմակայանի հետ, դա այն է, ինչ ժամանակին ասել էր Ադրբեջանի պաշտպանության նախարարության ներկայացուցիչը, երբ հայտարարել էր, որ Ադրբեջանը կարող է թիրախարորել Մեծամորի ատոմակայանը և հրթիռային հարվածներ հասցնել։ Բաքու և Անկարան հիմա ավելի են ակտիվացրել իրենց այդ ջանքերը, քարոշչությունը ատոմակայանի դեմ, ինչի հետ է դա կապված։ Կարծում եմ երկու պատճառ կա։ Առաջինը այն, որ Բաքվում շուտով պետք է գումարվի կլիմային վերաբերող ՄԱԿ-ի այդ գլոբալ կոնֆերանսը նոյեմբերին։ Եվ այժմ արդեն ակնհայտ է դառնում, որ Ադրբեջանը մտադիր է օգտագործել սեփական մայրաքաղաքում անցկացվող այս մեծ ֆորումը Հայաստանի դեմ նոր քարոշչական արշավի, Մեծամորի ատոմակայանը ուրեմն նույնպես այդ ուղղությամբ պահանջներ բարձրացնելու համար, քանի որ այդ կոնֆերանսի նախապատրաստական միջոցառումների ամբիոնները արդեն օգտագործվել են նույն այդ նպատակով։ Հիշեցնեմ, Երևանը նույնպես այդ կոնֆերանսի անցկացման որպես վայր էր դիտարկվում և ուներ վետոյի իրավունք այդ վայրը ընտրելու հարցում։ Եվ դրսևորելով բարի կամք, Երևանը ետ կանչեց իր թեկնածությունը և կողմ քվեարկեց Բաքվի օգտին։ Հավանաբար Բաքվում այս բարի կամքը չգնահատեցին և շարունակում են առիթ տալ կարծելու, որ այդ կոնֆերանսը նույնպես օգտագործելու են Մեծամորի ատոմակայանի դեմ ինչ-որ անհեթեթ մեղադրանքներ հնչեցնելու համար։ Դե իսկ երկրորդ պատճառն այն է, որ մոտենում այն ժամկետը, որի ընթացքում պետք է հստակ որոշում կայացվի, թե ում է Հայաստանը առաջնություն տալու հակ, այսինքն ամերիկյան, թե ռուսական տարբերակն է ընտրելու նոր էներգաբլոկ կառուցելու։ Ըստ որոշ տեղեկությունների արդեն 26 թվականին պետք է մեկնարկեն շինարարական աշխատանքները, իսկ դա նշանակում է, որ մինչև այս տարվա վերջ պետք է արդեն կողնորոշվենք, թե եղած տարբերակներից որն ենք ընտրելու։ Շնորհակալություն, Արտյոմ։ Խորհրդարանն այսօր քննարկել է համայնքի ավականու անդամի կողմից հանրային կամ հանրային ծառայության պաշտոն զբաղեցնելու արգելքին վերաբերող փաթեթը, նաև վարժական հավաքների մասին ծանոթելու նոր կարգը։ Խորհրդարան նորակարգային հարցերի քննարկման անցնելուց առաջ մեկ րոպե լռությամբ հարգեց ուղաթիռի վթարի հետևանքով զոհված Իրանի նախագահի և նրան ուղեկցող անձնակազմի հիշատակը։ Նման առաջարկով հանդես եկավ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության քարտուղար Արծվիկ Մինասյանը։ Անցնելով նորակարգային հարցերին, հանրային պաշտոններ զբաղեցնողները չեն կարողանա համայնքի ավականու անդամ դառնալ։ Նախագիծը կառավարությունն է ներկայացրել, նպատակ ունենալով շտկել առկա օրենսդրական տաղանդերցումների հնարավորությունը, քանի որ հանրային ծառայության մասին օրենքով 22 թվականի հունիսի 9-ին իրականացված օրենսդրական փոփոխությունների արդյունքում մի կողմից նախատեսված է հանրային պաշտոն և հանրային ծառայության պաշտոն զբաղեցնող անձանց կողմից պետական և տեղական ինքնակառավարման մարմիններում պաշտոն զբաղեցնելու արգելքը, բայց մյուս կողմից դիմ օրենքով և Երևանում տեղական ինքնակառավարման մասին օրենքով այդպիսի կարգավորում նախատեսված չէ։ Այս տարընկալման արդյունքում մի շարք ավականո անդամներ համատեղում են իրենց պաշտոնը հանրային պաշտոնների և հանրային ծառայության պաշտոնների հետ։ Իրականացված օրենսդրական փոփոխությունների ուժի մեջ մտնելուց հետո առաջիկա ավական ընտրությունների ժամանակ կգործի բացարձակ արգելք համայնքի ավականո անդամների և հանրային պաշտոններ և հանրային ծառայության պաշտոններ անհամատեղելության մասով։ Արդյունքում ավականո անդամները չեն կարողանա համատեղել իրենց պաշտոնը հանրային պաշտոնի և ծառայության հետ։ Եվ նույն ժամանակ նախագծերի անցումային դրույթներով նախատեսվել է, որ անձինք, ովքեր մինչ սույն օրենքի ուժ մտնելը հանրային պաշտոնը կամ հանրային ծառայության պաշտոնը համատեղել են համայնքի ավականու անդամի պաշտոնի հետ, կարող են շարունակել համատեղել պաշտոնավորումը մինչև տվյալ նորընտիր ավականու առաջին նիստի գումարման օրը։ Ըստ փոխնախարարի, պաշտոնների անհամատեղելիության պահանջների սահմանման նպատակի առանցքը պաշտոնների մեկտեղման պարագայում շահերի բախման իրավիճակների առաջացումը կանխելն է, մյուս կողմից իշխանությունների տարանջատման սկզբունքների ապահովումը։ Անդրադառնալով նախագծերի ընդունման հրատապությանը, Կարեն Կարապետյանը պարզաբանեց, դա պայմանավորված է այն հանգամանքով, որ այժմ ավականու անդամների կողմից հանրային պաշտոններ և հանրային ծառայության պաշտոններ զբաղեցնելու դեպքերի առնչությամբ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը հարուցել է վարույթներ, որոնց ժամկետը լրանում է հացիկ տարվա մայիսի 29-ին։ Պատգամավորների համար սակայն մտահոգիչ էր ավականու անդամի աշխատանքի հնարավորությունը միայն մասնավորում, քանի որ ըստ նրանց դա կոռուպցիոն ռիսկերի ու շահերի բախման տեսանկյունից ավելի խնդրահարույց է։ Պարոն Կարապետյան, ավականիները չեն վճարվում
հիմա էլ արգելում ենք աշխատելու, բայց այդ մարդիկ ո՞նց են ապրելու, էլ այսինքն ուղղորդում ենք, որ գնան մասնավորի մոտ բիզնեսում աշխատեն, ո՞նց է լինելու, հետոգան ավելի մեծ կոռուպցիոն ռիսկ չկա, որ իրենց արգելում ենք հանրային ծառայություն, ուղարկում ենք, ասում ենք, այ գնացեք մենակ բիզնեսում կաշխատեք, կամ սեփական բիզնես ունեցեք կամ մասնավորի մոտ, եւ այդտեղ կոռուպցիոն ռիսկերը ավելի չի մեծանում ցեզ։ Արդարադատության փոխնախարարը հստակեցրեց, օրենսդրական փաթեթով նոր կարգավորում չի առաջարկվում, այդ արգելքը սահմանված է եղել դեռևս 2018 թվականից, իսկ գործարաշահեր ներկայացնող ավականու անդամն անցնում է անհամատեղելիության և բարևարկության ստուգման հատուկ գործընթացներ, ներկայացնում բարևարկության լրացուցիչ փաստաթղթեր, ձեռնպահ է մնում իր շահերին վերաբերելի քննարկումներին և քվեարկություններին մասնակցելուց։ Այնուամենայնիվ, որոշակի խնդիրներ նկատելով, падգամավորներն առաջարկեցին այս տեսքով նախագիծն ընդունելուց հետո քննարկումներ կազմակերպել օրենքը լավարկելու համար։ Նախագիծն ընդունվեց առաջին ընթերցմամբ։ Առաջին ընթերցմամբ ներկայացվեց նաև պարտադիր զինվորական ծառայության զորակոչի վարժական հավաքների ծանուցումը առցանց դարձնելու մասին նախագիծը, թե ինչ հերթականությամբ է քաղաքացին ծանուցվելու, պարզաբանեց պաշտպանության փոխնախարարը։ Քաղաքացուն ծանուցումն առաջին իրականացվում է նրա պաշտոնական էլեկտրոնային փոստի հասցեով, ծանուցագիրն ուղարկելու միջոցով։ Ընդ որում, եթե առկա է քաղաքացու համաձայնությունը, իրեն ծանուցել բացառապես պաշտոնական էլեկտրոնային փոստի հասցեով ուղարկված ծանուցագրերի միջոցով, ապա եթե նույնիսկ բացակայում է այն կարդալու մասին էլեկտրոնային հավաստումը, այդ դեպքում քաղաքացին պատշաճ ծանուցում է համարվում ծանուցումը ստանալու հաջորդող 5-րդ օրվանից։ Քաղաքացու կողմից պաշտոնական էլեկտրոնային փոստ չունենալու կամ քաղաքացու պաշտոնական էլեկտրոնային փոստի հասցեով ուղարկված ծանուցագիրը քաղաքացու կողմից ստանալու մասին էլեկտրոնային հավաստման բացակայության դեպքերում քաղաքացու ծանուցմանը իրականացվում է քաղաքացուն ծանուցագիրն արձեռն կամ փոստային պատվիրված նամակով հանձնելու միջոցով։ Այս ամենի անհնարինության դեպքում քաղաքացու ծանուցումն իրականացվելու է հրապարակային ծանուցման միջոցով կառավարության որոշմամբ սահմանված կարգով, իսկ Հայաստանի Հանրապետության հրապարակային ծանուցումների պաշտոնական կայքում քաղաքացուն ուղղված ծանուցագրի քաղվածքը տեղադրվելու օրվանից հետո 10-րդ օրը քաղաքացին համարվելու է պատշաճ ծանուցված։ Խորհրդարանին ներկայացվեց նաև սահմանադրական դատարանի դատավորի թեկնածուն Դավիթ Խաչատուրյանը, նա ելույթ ունեցավ, պատասխանեց падգամավորների հարցերին, մտքերի փոխանակությունը սակայն այլ թեմայի շուրջ էր։ Ընդդիմությունը մեղադրեց իշխանությանը միակողմանի զիջումների և սահմանազատման, իսկ իշխանությունը ընդդիմությանը Արցախը լուծարելու համար։ Վահագն Հակոբյան, Հորիզոն։ Քաղաքաշինության կոմիտեի աշխատակիցները Գեղարքունիքի մարզի Շատջրեք գյուղում կառուցվող դպրոցի շինարարական աշխատանքներում հայտնաբերել են մի շարք անուղղելի թերություններ։ Դպրոցում ընթացող շինարարությունը կոմիտեի որոշմամբ ժամանակավորապես կասեցվել է, կատարած շինարարությունը մասնակիքանվել։ Մանրամասները ռեպորտաժում։ Իմ հետևում Գեղարքունիքի մարզի Շատջրեքի միջնակարգ դպրոցն է։ Դպրոցի կառուցման աշխատանքները մեկնարկել են 2020 թվականին և պետք է ավարտին հասնեն 2023-ին, սակայն դրանք դեռ շարունակվում են։ Այսօր քաղաքաշինության կոմիտեն միջոցներ է ձեռնարկում կասեցնելու ընթացող շինարարական աշխատանքները, իսկ պատճառը շինարարությունում հայտնաբերված մի շարք թերություններն են։ Սա քաղաքաշինության կոմիտեի կողմից կառուցապատող կապալառու ընկերությանը տրված առաջին զգուշացումը չէ։ Շինարարությունը նախկինում կրկին դիտարկման ենթարկվելուց հետո կառուցապատող ընկերությունը տուգանվել է, կրկին շենքի մի հատվածը քանդելու և վերակառուցելու հրահանգ է ստացել։ Ըստ համապատասխան համաձայնագրերի, աշխատանքների ավարտը նախատեսված էր 2023 թվականի սեպտեմբերի 6-ին։ Սակայն շինարարական աշխատանքների տեմպերը դանդաղել են, քաղաքաշինության կոմիտեի կողմից իրականացված այցելությունների ընթացքում հայտնաբերվել են թերություններ, մեկ անգամ դպրոցի ծածկի բետոնի դասը չի համապատասխանել նախագծով նախատեսված բետոնի դասին և ծածկը ամբողջությամբ քանդվել է, խոսքը այս հատվածի մասին է։ Այս ծածկը, որը որ մենք տեսնում ենք, սա արդեն նոր իրականացված ծածկն է, նախկինում իրականացվածը կարող ենք տեսնել հետքերը քանդման դրսում երևում են։ Արդեն երկրորդ անգամ քաղաքաշինության կոմիտեի ձևավորած հանձնաժողով ուսումնասիրության արդյունքում պարզել է, որ դպրոցի շենքի կրող կոնստրուկցիաների բետոնացումն իրականացված է նորմատիվային խախտումներով, սյուները ևս կառուցված են նորմերի խախտումներով, պահպանված չէ պաշտպանիչ շերտի թույլատրելի հաստությունը, ձողերը լրիվ շեղված են և չեն համապատասխանում իրենց նախագծային դիրքին, տանիքի մետաղական սյուները տեղադրված են թեք, բազում խախտումներով և նախագծային շեղումներով, առկա են նաև իրենց ճիշտ դիրքում չգտնվող և մի քանի կտորից բաղկացած սյուներ և այլ բազմապիսի խնդիրներ։
ուղիներ։ Որ հատվածները, որ հնարավոր կլինի իրականացնել ուժեղացման աշխատանքներ, այդ հատվածները չենք հանդևի, ուժեղացման աշխատանքն իրականացնելով շինարարությունը կշարունակվի։ Բացի սահման վաստուգանքից, քանդման եւ վերականգնման աշխատանքները եւս կապալառու ընկերությունն իրականացնելու է իր միջոցներով։ Քաղաքաշինության կոմիտեն հակված չէ թերություններով շարունակելու այս կազմակերպության հետ աշխատանքը։ Սա վերջին հնարավորությունն է տրվում կազմակերպությանը իրականացնել աշխատանքները ըստ պահանջված, ըստ պայմանագրի նախև առաջ իրենց կողմից ստանձված պարտականությունների։ Շինարարության պատասխանատուն սակայն նշեց, որ խնդրի հիմնական պատճառը եղանակային պայմաններն են։ Ծները ընդամենը 6-7 ամիս է տևում։ Ավելի քիչ ամառը լինում, քան ստե ծները։ Դպրոցն այս պահին ունի 65 աշակերտ եւ նախակրթարանի 6 աշակերտ։ Աշակերտները դասերն անցկացնում են դպրոցի հին շենքում, որտեղ ըստ դպրոցի տնօրենի պայմանները սուղ են, սակայն հեռավար դասընթացներ կազմակերպելն ավելի բարդ է։ Կան աշակերտներ, որոնք ունեն կապի եւ տեխնիկայի խնդիր։ Եթե երկու մասնաշենքը քանդվել են, պայմանների սանհանգույցի հետ կապված, հոսող ջրի հետ կապված պայմանները սուղ են դպրոցում, սակայն կան տարական պայմաններ դասապրոցեսը առկա ձևաչափով անցկացնելու համար, քանի որ հեռավար ուսումնական ընթացքի անցնելու համար համայնքում եւ ընտանիքներում առկա չեն պայմաններ, որպեսզի աշակերտները կարողանան լիարժեք մասնակցել հեռավար դասապրոցեսներին։ Հին շենքը 1978-80 թվականների շենք է եղել, բավականին հին էր ինքը, երկու մասնաշենքում չուներ տանիք, անընդհատ անձրևա հոսքերը ներսում էին։ Դպրոցի իրականացված շինարարական աշխատանքները մասնակի քանդվեցին, ամբողջությամբ քանդվել են այն պատերը, որոնք դառնալու են դպրոցի մարզադահլիճն ու հանդիսությունների դահլիճը։ Ինչպես հայտնում է քաղաքաշինության կոմիտեի ներկայացուցիչը, իրենց որոշումը հստակ է։ Որակի հարցում զիջում չի լինելու, անորակ արտադրանք չի ընդունվելու։ Ռիփսիմե Ավաքյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։ Ավարտվեց Հորիզոնի այս թողարկումը, կարճատև դադար, որից հետո մենք վերադառնանք այլ տեղեկատվությամբ։